Այսօր 23 հունիս 2019-ը Արևմտյան Հայաստանի պատգամավոր Լիդիա Մարգոսյանը գհանտվի Նեսե Շիրինյանի ադելավետ Պազարջիկի եկեղեցին Սուրբ Ստեփանոս։ Այո, պարոն Նեսես, ինչպես եղավ առաջին շնորհարությունը սկիզբը այս կերեցիկ մայր եկեղեցին Սուրբ Ստեփանոս, եթե կարելի է, մեզի բզդիկ բացատրություն մտաք։ Սիրելի հայրենակիցներ, ուրախ եմ, որ այսօր կոնտակտի մեջ կմտնամ գործեզի հետ, Պազարջիկ եմ, մենց քաղաքը Բուլղարիայի մեջը, խոս բզդիկ հայկական միություն մգա, Գաբրինգոր, Գաշխադինգոր, Բուլղարիայի մեջ շատ դարիներ է, և գպաշպանին գոր հայությունը։ Մեր ձնողները եկած են հին մեր դեղերը, հիմա Թուրքիա տարածին անունը Անադոլսկը Թուրքիա, Անադոլի Թուրքիա, մինակի մեր իսկական հայրենիքն է խոն։ Իմ ձնողներս եկած են Ադանա, Կոնյա, Անքեցիկ դեղերը, և 1922-ին փոխադրված են էմիգրանտի պես Բուլղարիայի մեջ։ Խոս մենք ծնեցանք, խոս գաշխատինք գոր, խոս գցիկենք գոր մեր գործերը։ Երբ որ ես բզդիկ էի դպրոցական հետ կոմունիստական ժամանակը, Պազարջիկին մեջ մենց միություն գար հայկական, մենք ունեինք հայկական դպրոց, հայկական եկեղեցի հին Սուրբ Ստեփանոս, բայց 1966-ին մինչև 1969-ին կոմունիստական ժամանակը արին մեր դեղերը 1520 մետրո կվադրատ, բրեցին ամենեն առաջ հայկական դպրոցը, Խորենյան, անունը Խորենյան էր դպրոցին, հետո 1969-ին բրեցին մեր ապոստոլիկ օրթոդոքս Սուրբ եկեղեցին Սուրբ Ստեփանոս։ Մինչև անդենը իմ մեծայրս դեր Զաքարիա Շիրինյան 33 տարի եկեղեցին մեջը բադարակներ դներ, և շատ ավոր դյանք գար եկեղեցին մեջ։ 16 օր հետո, երբ որ բրեցին է եկեղեցին, անիա մահացավ։ 2004-ին դարին ես ինձի զադեցին ադենաբեդի համար մեր եկեղեցին, անադենի եկեղեցի չունեինք, աս հույսով միտքս եկավ, կի Պազարջիկին մեջը հայկական եկեղեցին նորեն պետք է չունենք։ Ես հավաքված էինք մեր միությունը Բուլղար բարեկամներով մեկատ մենց սալոնի մեջ, և ես հույս դվի ամենուն առջև, կի իմ գյանքիս մեջը, մինչև որ ողջ օրլանն է, Պազարջիկին մեջը նոր եկեղեցի պետք է չունենք։ 2004-ին առաջին անգամ կոնցերտ մշնեցինք, ըրինք, անդենը 684 լեվա զադեցինք, հետո դուրս են մեր ձանոթ գինը օգնեց քիչ մտրամով, և հուլիս 4-ին 2005-ին սկսենք շնելու մեր եկեղեցին։ Սկսանք և շնեցինք 7 դարվա համար, 2 անգամ գեցանք, ինչու որ տրամները գլման այն, որ բոլոր Բուլղարիայի հայ միություններեն օգնեցին, բուլղարական բարեկամները օգնեցին, մերը Պազարջիկին օգնեց, և 2011-ին մենք պատսումը և օրհնությունը շնեցինք եկեղեցին, մինչև անդենը
43 դարի բազարջիկ հայերը եկեցի ճունեին։ Անգեհ հետո սկսավ մեր նոր կյանքը եկեցին, հետո 2012-ին շարունակեցինք մեր ակումբին, ուրենը գարնելու կոր հիմա, և մինչև հիմա եկեցին և ակումբը ունին կյանք։ Comme des ses vous avez imanat chat la patsadrutyun devik serie geretsin hamar horovedev chat mets tsjvarutyunnerov meshter yeladze mets ganko mets kors aisamen havakel pavagan tram asiga vous avez dalinerov sparvetsak yev aisor skancheli yegeretsima tatsaz hima gnak patsadrel kich ba yev batutyun kal. Ինչպես ասպազարջիկ քաղաքը գյանք առած է թուրքերուն ադենը շատ կարևոր է, և հայերը և բուլգարները կարողացած են պազարջիկ մնալ։ Շնորհիվ արևմտյա Հայաստանի հայմը, որ պիտի բացատրեք և անունը պիտի դա, խնդրեմ։ Pazarjika մնացած է Բուլգարիայում և Եվրոպայում քարտին վրա, շնորհով գյանքին կորձը, որը ըրած է գյանքին մեջը, մեկ մեծ հայմը, անուն Օվանես Սովաջյան, անիկա ծնած է Էդիրնե, Թուրքիա, հիմա Օդրին, հիմ անուն Օդրին, Էդիրնե են գուկագոր Բուլգարիայում փոխադրվեին գոր, Խոս Գաբրիգոր, և գաշխատիգոր պազարջիկին տրենիկ գայրանը, այնադենը թուրքերուն ժամանակը աս կորձ ուորը գնեգորնեն գյանքին մեջը, անիկը գաշխատիգոր պազարջիկին տրենին գայրանին տելեգրաֆիստ, տելեգրաֆ, Օվանես Սովաջյանին անդենը պազարջիկ թուրք ասկերները խոսեներ, Սուլեյման Փաշա, մենզը կովը գերտագոր և գսեգոր խասկսար եկի ռուսերը գուկան գորտեպի պազարջիկ, տատար պազարջիկ անդենը անունը կաղաքին, և գսեգոր Սովաջյանին Իստանբուլ Ցարիգրադին տելեգրամը հրգե, խարցունեմ պազարջիկը վարեմ և մարդիկները պազարջիկին չարտեմ, շուտ մը տելեգրաֆով գծկեգոր Սովաջյանը տելեգրամը, մորզի ապարատով, և շուտ մը խրաման գուկագոր Ցարիգրադեն, այո, մենք համացայն ենք, պազարջիկին չարտեցեք ժողովուրդը բոլոր, վարեցեք քաղաքը և կաշվեցեք դեպի Ֆիլիպե, Պլովդիվ, այսօրվան Պլովդիվ։ Սուլեյման Փաշան ադենը չի խասկնար գոր մորզին անունը, և գխարցունի գոր Սովաջյան Էֆենդի, ինչսին Ցարիգրադեն, Իստանբուլեն, Սովաջյանը դեսերեն է, այրունը կուխը եգերը, և շուտ մը խելք եգերը սերը Սուլեյման Էֆենդի, ըսան Ցարիգրադեն, Իստանբուլեն պազարջիկը բախեք և մարդիկները ծկեք տոխաբրին։ Այնադենը անիկա շատ պարգացեր է Սուլեյման Փաշան, ծերքով զարգեր է, և ասեր է գյաուր ասեր է, և խրաման դվեր է կաշվին տեվի Պլովդիվ։ Մի սորը ռուսերը գմտնանգոր պազարջիկին մեջ, անանք Սովաջյանը բախած է պազարջիկը, և հիմա պազարջիկի հայերը և բուլգարները շատ գխարկեն գորովան է Սովաջյանը, արցաններ գա, պողոց գա երանանունը, և այլը։ Այնպես ուրեմ։ Ես ուզեի որ մենակսեմ, ես ուրախ եմ, կի
ասանք սիրելի կուզեններ ունիմ, մենք տորենք դեր Զաքարիա Շիրինյանին վերջին պազարջիկին դերը, եվ ես անոր համար որոշեցի իրեն խոքիին համար, որ է երգինք են մեզի գնայգոր, դնգենք աս եգերեցին և ագումպը։ Շատ շնորհակալություն և շատ մեծ բադիվ գսկանք ձեր բոլոր աշխատանքներում, որ անանք կործեցիք, որ մենք մեր մշակույթը անանք բահենք, մեր հիշատակները բահենք և շարնագենք, որ մենք արդեն գիտենք, որ շատ հայեր եկած են, շատ ունց վնի Բուլգարիայի մեջ. 38,000 Այո, և գիտենք, որ այս բոլոր հայերը ակսորությունի մեջ գաբրին, որով էլ մեր հողերը օկուպացված են, Քրաբյալի վիճակի մեջ են, և կուզեի նորեն մեկ շնորհակալություն հայտնել, ցեզի, որ այդ գեղեցիկ պալի մեջը մեր նշանը, մեր առաջական ուրեմն նշանը, սիմբոլը, մեր տրոշակի, Արևմտյան Հայաստանի տրոշակը, գնաք բացալեն ինչպես գադարվեցակ, որ անանք ստեղծեցիք հոստեղ կեղեցի գորեն։ Աստված է օգնեց գարել է, հարորով, մենք խայ ենք և խայ բիդի մենանք։ Շատ շնորհակալություն նորեն հայտնել ցեզի։ Շատ պարևներ, մասնավոր պարևներ։ Շնորհակալություն, շատ մեծ։